Ուկրաինական 2-29 գրադուս մերջ համազարկային համակարգեր ուղաթիռներ է խոցել ռուսական բանակը տարբեր ուղություններում։ Ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության, իրենց վերահսկողության տակ են անցել ամերիկյան հայ մարսակաութային պաշտպանության զենքերի արկեր։ Ռուսաստանի Դաշնության ավիացիոն հրթիռահրետանային ուժերի կողմից 98 շրջաններում ջախջախվել են հակառակորդի 57 հրետանային ստորաբաժանումներ, մարդուժ և զինտեխնիկա։ Հակաօդային պաշտպանությունը մեկ օրում խոցել է 3 անօթաչու թռչող սարք։ Ռուսական կողմը նաև հայտնում է Su-25 գործանիշների հարվածներով ոչնչացվել են Ուկրաինայի զինված ուժերի հենակետեր ու զինտեխնիկա։ Ուկրաինան մարդուժի ծանր կորուստներ ունի։ Լուգանսկի ժողովրդական միլիցիայի սպա Անդրեյ Մորոչկոն ասել է, Կիևը Բախմութի մարզում ավելացնում է հատուկ ջոկատայինների քանակը, որ կանխի իր զորքերի շարքում խուճապն ու դասալքության հնարավոր դեպքերը։ Ուկրաինայում հրաման կա թաքցնել զոհերի իրական թիվը։ Ըստ ռուսական կողմի չորեքշաբթի երեկոյան ուկրաինացիները հրետակոծել են Դոնեցկի կենտրոնական թաղամասերը։ Ռուսական լրատվամիջոցները հայտնում են, որ Դոնեցկում 7 քաղաքացիական անձ է վիրավորվել, եւս 2 խաղաղ բնակիչ զոհվել է։ Մեկ օրում ուկրաինական բանակի հարվածներից 10-նյակ տներ են վնասվել Դոնեցկում, նաեւ քաղաքի համալսարանի մասնաշենքերից մեկը։ Հարևան գյուղերում մոտ 2000 մարդ առանց լույսի է մնացել։ 155 մմ-անոց 5 արկ է ընկել Դոնեցկի Արարատյան փողոցում։ Հրետանային երջճշգրիտ հարվածներ են հասցվել այդտեղ գտնվող հյուրանոցներից մեկին։ Տիրախավորված հյուրանոցում բեկորային վնասվածքներ են ստացել ռուսական Ռոսկոսմոսի նախկին ղեկավար Դմիտրի Ռոգոզինը ու Դոնեցկի ժողովրդական հանրապետության վարչապետ Վիտալի Խոցենկոն։ Ռոգոզինը հիվանդանոցից ռուսական լրատվամիջոցներին հայտնել է, որ ուկրաինացիների հրետակոծած հյուրանոցում վերջին ամիսներին գտնվել է իրենց արքայական գայլեր կոչվող խորհրդատվական խումբը։ Ըստ ուկրաինական կողմի Ռուսաստանն էլ է այս գիշեր քաղաքացիական ենթակառուցվածքներ թիրախավորել։ Ուկրաինացիները հայտնում են, որ ռուսական բանակը կասետային ռումբերով հարվածել է Կամիշևախա բնակավայրին։ Ըստ Կամիշևախայի ղեկավարության տուժածներ չկան, բայց բնակելի մի քանի շենքեր խոցվել են։ Ուկրաինան պատասխանել է գերճշգրիտ 14 ավիահարվածներով։ Ռուսական հրետանային դիրքերի ոչնչացման մասին է հայտնում ուկրաինական գլխավոր շտաբը։ Ուկրաինական լրատվամիջոցները նաև հայտնում են, որ Կիևում ամանորին էլ պարետային ժամը կմնա։ Այդ մասին Կիևի քաղաքային խորհրդի քարտուղարն է ասել ու հավելել, որ տոնական տրամադրություն դժվար թե լինի քաղաքում։ Մայրաքաղաքի գլխավոր տոնածառը օրական ընդամենը մի քանի ժամով կլուսավորվի։ Իսկ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, Ռուսաստանի ու Բելարուսի զինվորականները համատեղ ուժերն են փորձարկում։ Բելարուսի կրակադաշտերում տանկերի վարժանքների կադրեր է հրապարակել Դաշնության պաշտպանական գերատեսչությունը։ Միութենական պետության զինվորականները կրակային դիրքեր են զբաղեցրել, ոչնչացրել պայմանական բոլոր թիրախները։ Ալբերտ Սերոփյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր, Երևան։